և ուսումնական պատճառներով ազատվածների և քաղաքացիություն ստանալու պատճառով կամ մի խոսքով այդ հարցերը ես չեմ ուզում մենք խառնենք այս հարցին, որովհետև սա զուտ վերաբերվում է մարտական գործողությունների ժամանակ զոհվածների ընտանիքներին, դա այլ հարց է, շատ հարցերում ասենք ես էլ ունեմ առաջարկներ, բայց դա այս օրենսդրության այս առաջարկի հետ կապ չունի։ Ու ինչ վերաբերվում է, չեք կարծում, որ ուսումնական զորամաս հասկացողությունը Պաշտպանության նախարարության ներկայացուցիչները կարծում եմ ինձ կոգնի այդ հարցում, մենք որոշակի պատկերացում ունենք ինչ է ուսումնական զորամասը և հայտնի են դրանց նույնիսկ տեղակայման վայրերը։ Շնորհակալություն, պարոն Ազը, ասեմ, որ բազմաթիվ քննարկումներ եմ արել Պաշտպանության նախկին նախարարի ու Պաշտպանության նախկին վարստատության սպաների հետ, որպեսի հասկանանք, թե ինչ ընթացակարգով կարող ենք տանել կարճ ծառայության, որպեսի նա չլինի ուղակի ժամանակ անցկացնելու համար, ու իրականում օգուտ տա մեր հայրենիքին, ու ճիշտ ասած քննարկումները չեն ավարտվել, ու կարող ենք իրար հետ միասին նույնպես քննարկել, որպեսի հասկանանք իրականում ինչ է այդ հավաքը, ուսումնական հավաքը, ինչ ժամկետով նա ճիշտ կլինի անել, որպեսի նաև մասնակցողների ցանկություն հայտնողների թիվը մեծ լինի, քանի որ կարող ենք մենք խիստ պայմաններ որոշել ու որևէ մեկը այլևս ասի, ինչ ինձ Հայաստանի քաղաքացիություն ու ընդհանրապես չգա Հայաստանի քաղաքացիություն չստանա։ Եվ կարող ենք նաև գրավիչ պայմաններ առաջարկել, որպեսի մեր քաղաքացիները չսպասեն 27 տարին լեռանալը, օրինակ Ռուսաստանի քաղաքացի ազգությամբ հայր 20 տարեկանում գան ու անցնեն այս ծառայության, ոչ թե սպասեն իրենց 27 տարին լեռանալը, շուտ կդառնան քաղաքացի, կօգտվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքներից ու նաև պատվորություններ կունենան, որոնք ծառայությունից սկսած կկատարեն։ Նաև այս մասին կարող ենք խոսել, նաև դա վերաբերվում է ջավախքի հայրին, այսօր գիտեք լուրջ խնդիր ունենք, նրանց մեծ մասը, ոչ թե մեծ մասը, բոլորը սպասում են 27 տարին լեռանալը, նոր են դառնում քաղաքացի։ Մենք նրանց նաև կտանք հնարավորություն, կասենք եկեք շուտ դառեք Հայաստանի քաղաքացի, դուք կստանաք հնարավորություն այս կարճաժամկետ ծառայություն անցնելու որոշակի սահմանումներով, որը կտա մեզ պաշտպանության նախարարությունը, ունենք ինչ թվում է, էլի, գոնե հույս ունեմ, որ ունենք այդպես բայական լուրջ կազմ, որ կարան օգնեն, այս իմաստով տանենք այս գործը առաջ, շնորհակալություն։